Մենք բազում հետաքրքիր լեկցիաների հետ մեկտեղ այսօր ունենք առանձնահատուկ մի բան, որը կոչվում է ինտերակտիվ։ Ինտերակտիվ վերլուծում, եկեք այսպես անվանենք այն, որովհետև այսօր մեր շատ հետաքրքիր հյուրերից մեկը ձեզ արդեն ներկայացել է, Սամվել Գևորգյանը։ Այսպիսով, Սամվել Գևորգյանը, Գևորգ Պողոսյանը և Նարեկ Ալեքսանյանը միասին ընկերաբար կամ մասնագիտորեն ստեղծել են յուրօրինակ մի ֆորմատ, ասենք Հայաստանում չկա, կարող ենք ասել աշխարհում էլ դեռ շատ, ինչքան վերլուծել ենք, շատ չկա այդպիսի բան։ Ինտերակտիվ ֆորմատ են ստեղծել, որի ընթացքում մոդերատորները վերցնում են իրական գործող հայկական ընկերություն, ընդ որում շուկայում հայտնի արդեն իրենց անունն ունեցող ընկերություն, անպայման ընկերության կարևորագույն ներկայացուցիչն այստեղ է լինում, այսինքն մենք մեջքի հետևից չենք խոսում, մենք դեմքին ասում ենք բոլոր խնդիրները և փորձում ենք քանդել, այսինքն ստեղծել տվյալ բիզնես ընկերության քեյսը և հասկանալ ինչ հարցեր ունի, որտեղ է թերացումը, ինչ խնդիրներ է առաջարկում կամ ինչպիսի հարցեր չի լուծել ինքն իր մեջ։ Եվ բոլորս միասին կանցնենք այդ ընկերության զարգացման ուղին և վստահեմ, որ սրանց լավ փորձառություն որևէ մեկիս կյանքում չի կարող լինել։ Այսպիսով, այսօր վերլուծելու ենք երեք ընկերություններին՝ One Way Tour, Coffee House և Gourmet Durme ընկերությունները։ Սամվել Գևորգյան, Գևորգ Պողոսյան և Նարեկ Ալեքսանյան, համեցեք։ Նազեն ջան, շնորհակալություն, ինչ որ ես պետք է ասեի, դուք ասեցիք արդեն, այո։ Ընդ որում այդ երեք ընկերությունների այդ բիզնես գործարար վերլուծումը, ինչպես գրված է, հա, այդ նոր ֆորմատ է իսկապես, ու մենք որոշեցինք այդ ֆորմատը այս միջոցառման ժամանակ օգտագործել, կիրառել ու հասկանալ ինչա ստացվում։ Ինչպես նշվեց, հիմնադիրներին ենք հրավիրել այդ երեք ընկերությունների ու երեք ընկերություններին հայերեն ասած, փորձելու ենք քանդել, բայց վերջում անպայման հավաքել, հա, այդ կարևոր պահը։ Ինչու քանդել, որ փորձելու ենք ընկերությունների խնդիրները վերհանել, թերությունները վերհանել, հասկանալ ինչ հնարավորություններ են կորցրել, ինչ ձախողումներ են ունեցել, ու դա ուսուցողական մաս է, կարևոր պահ է, որ դա ուսուցողական մաս է և ամենակարևորը, դուք միայն լսողի դերում չեք լինելու, դուք նաև մասնակից եք լինելու այս պրոցեսին, ու դուք այս քեյսերը, երբ որ մենք նայելու ենք, հերթով դիտարկելու ենք, այս քեյսերին պետք է փորձեք գտնել ձեր տեղը այդ ընկերությունների, գործընկերների շարքում։ Ընկերությունները ասելու են այս թերությունները, իրենց բաց թողած հնարավորությունները, ու դեք դուք ձեր լուծումներով տեսեք որտեղ ճեղքված կա, որտեղ դուք կարող եք մտնել։ Ու դուք ձեր առաջարկություններն եք վերջում արելու, թե ինչ համագործակցության ուղիներ եք տեսնում տվյալ ընկերության հետ։ Այնպես որ ի սկզբանե տրամադրվեք, որ ոչ թե լսում եք, այլ մասնակցում եք, դե ունիկալ շանս է երեք կայացած ընկերությունների հետ սկսել համագործակցություն, որը ձեր համար շատ լավ հիմք կարող է հանդիսանա, ասենք հետագա զարգացման համար։ Այսքանը իմ կողմից, հիմա ես խոսքը հանձնում եմ մեր քեյսերի ֆասիլիտատորին Գևորգ Պողոսյան, համեցիր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ես Գևորգ Պողոսյան, շատ ուրախ եմ այսօր ստեղ գտնվել ու ես վստահ եմ դուք շատ հետաքրքիր օր եք ունեցեք, փորձենք նույն ձևի հետաքրքիր անցկացնենք։ Մենք հիմա փորձելու ենք շատ արագ-արագ ամեն ինչ անել, որովհետև շատ քիչ ժամանակ ունենք երեք շատ հետաքրքիր քեյս իրար հետ քննարկելու համար, բայց խնդրում եմ դուք բոլորը դինեք ներգրաված մաքսիմալ ու ամեն ինչ լսելուց փորձեք մի հատ ձեզ էլ տեսնել այդտեղ ու տեսնեք, թե օրինակ դուք ինչ կանեիք, որովհետև ինչ որ մի պահ մենք ձեզ ենք անդրադառնալու, լավ։ Հիմա ժամանակ չկորցնենք, միանգամից եկեք հրավիրենք այստեղ մեր առաջի քեյսի տիրողին, այսպես ասած, ով առաջի մեր բիզնեսը, դա Gourmet Durme-ն է։ Այքանի հոգի ձեզանից գիտի Gourmet Durme-ն, ձեր բարձրացրեք։ Հոյակապ, հոյակապ, այ հիմա կհասկանաք, թե ինչի սենց ստացվեց ու ոնց սենց ստացվեց։ Համեցեք, խնդրում եմ Տիրան Բաղդատյան, Gourmet Durme-ի համահիմնադիր, համեցեք։ Խնդրեմ, Տիրան ջան, երկու րոպեում, եթե հնարավոր է, ներկայացրեք Gourmet Durme-ն, բայց ավելի շատ գիտեք որ տեսանկյունից, այսօր որն է համար մեկ խնդիրը Gourmet Durme-ի համար, ինչի վրա եք այսօր աշխատում, մենք հասկանանք որն է ձեր այսօրվա ռազմավարությունը։ Շնորհակալություն։ Ողջույն, շատ կուզենայի իմ հին ընկերներ 2006 թվականին լինեին ստեղ, քանի որ մենք եւս որոշեցինք հայրենաթարցել ու Հայաստանում այս բիզնեսը անել, բոլորը ասեցին՝ «Գյանքում չեք հաջողվի»։ Ու նաեւ Հայաստանում բոլորը ասում էին, որ «Սենց բան չանեք, ստեղ որակյալ շոկոլադ չի աշխատի, ոչ մի
ձրակիր չանը գետողությամբ, մենք պայց համարորեն ագանչները պակ առաջ գնացինք, ու այսօր կտնվում ենք ստեղ, ու պոլորը ասում են, գուրմ է դուրմ են լավ բանա, շատ հբարդ եմ ու ուրախ եմ դրա համար։ Ոնց ասեցի ես, մենք հայրենաթրծել ենք 2005 թվականին, առանց ոչ մի ծանոթ ընկեր բարեկամ ունենալու, ինչու եմ ասում դա, որ թուգել հավատակ, որ ամեն ինչ կարելի է, քանի որ այն ժամանակ էլ բիզնես միջավայրը այդքան զարգացած չէր, բայց մի կորձոն կար էս ամեն ինչի մեջ, եւ որ մենք 2000-ական թվականներին որպես սպոսաշրջիկ գալիս ենք Հայաստան, միշտ զգում ենք, որ շատ մեծ ոգևորություն է մեր մոտ, իր ամեն ինչով Հայաստան, հիմա չգիտեմ, սփյուռքի հայրը ավելի շատ կհասկանան երևի քան թուք, որովհետև երբ որ գալիս էինք անիմաստ փոքր նոր բացված կաֆեով ուրախանում էինք, մի հատ խանութ էր բացվում, ուրախանում էինք, թատրոններով ուրախանում էինք, եւ այդ ոգևորությունը նախ ինքն է հիմնակարը ամենալավ բիզնեսներում։ Եթե ինձ դանեիք ուրիշ քաղաք ու ես ոգևորված չլինեի, կյանքում բիզնես չէի կարողանում հիմնել։ Սամվելն էլ գիտի, ոգևորություն, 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 գիտելիքից առաջ, այդքան համարձակ կարող եմ ասել, որ գիտելիքից առաջ կարևոր է ոգևորությունը։ Եթե չունեք ոգևորություն, ոչ մի դեղ չենք կարող գնալ։ Իմ չայլոց այն ժամանակ ոգևորությունը այն էր, որ նախ ուզում էինք մեր գիտելիքը ու մեր սիրածը իրար հետ տնել, շատ կարևոր բաներ են սրանք։ Գիտելիքներ փաթեթավորման բիզնեսի ընտանիքից ենք մենք ծնվել, ու սիրածը շոկոլադն էր։ Փակագի ձեր փացեմ նաև, որ մենք առաջին գործը չէր այդ փաթեթավորման բիզնեսով սկսանք, չհաջողվեց, փակեցինք, հետո ուրիշ գործը սկսանք, չհաջողվեց, փակեցինք, բայց երկու տարի Հայաստան ապրելով իմացանք, որ հայաստանցին շատ է սիրում շոկոլադ նվիրել։ Շատ շնորհակալություն Տիրան ջան։ Ես ներողություն եմ խնդրում, բայց մեր ժամանակը 2 րոպեն ավարտել։ Հիմա խնդրում եմ տեղավորվել, որ մենք փորձենք այսպես հարցերով քանդել ձեր բիզնես, ինչպես Նարեկը սիրում է ասել։ Խնդրեմ Սամվել ջան, սկսեմ ես Նարեկի թույլ տվությամբ։ Օքեյ։ Ես այսօր դեռ չեմ խոսում։ Այո։ Տեսեք, լավ, լավ նոտայի վրա ավարտվեց Տիրանի խոսքը, որ հայերը սիրում են շոկոլադ նվիրել։ Բայց ինձ պատկերացնում, գուրմե դուրմեն, սկսելով 2007 թվականին, անցել է արդեն 14 տարի, պետք է երկի ավելի մեծ լիներ, քանց հիմա է։ Ինչու՞։ Ինչու՞ այդպես ստացվել, որ դուք շատ ավելի մեծ չեք, քանց կարող էր իսկապես լինել։ Գիտեք, ավելի մեծ լինելը նշանակում էր նաև ուրիշ մարզերում խանութներ ունենալը, այդ առաջին քայլը։ Մարզերում չեն սիրում նվերտալ։ Չէ, մարզերում թեր ցավոք սրտի ամեն ինչ չէ, որ մեր ցերքն է, եթե մարզերում չեն կարողանում այդքան դնդեսաբես կարողանալ ապրանքը առնել, մենք չենք մեղավորը նաև դնդեսությունն է մեղավոր, այսօր ոչ մի բրենդ, գուրմե դուրմեն թեր փոքր է, ոչ մի մեծ բրենդ չկարողացավ գնալ ուրիշ քաղաք, թեգուս առաջին մեծ քաղաքը Գյումրին, ոչ ոք չկարողացավ գնալ, գնացեք Գյումրի, չեք տեսնի բրենդեր, որ ընդեղ են, ցավոք սրտի, այդ էլ դնդեսական պրոբլեմն է Հայաստանի, որը չկարողացան մենք նաև դրանից օգտվել, ամեն ինչ չէ, որ մենք կկարողանանք անել, նույնիսկ սուպերմարկետներ չկան, եթե գնանք մեկ հատ SAS կամ Երևան City գա, ինչ որ մեծ քաղաքում, ցավոք, այդ է, ժողովուրդը չի կարողանում ընդեղ փոքր դեղերով, դա այսինքն մեծ քաղաքները նման են Երևանը ոնց որ 10-20 տարի առաջ, այսինքն սպառողը պատրաստ չէ, սպառողը պատրաստ չէ, վերնակիրը դա է, իսկ մի գուցե դուք սպառողին չեք պատրաստել դրան, տեսեք Երևանում մարդը պատրաստ է, ես իմ համար նվեր գաղափարը արդեն դարդուցավ, չի ինչպես մի 10 տարի առաջ էր, հիմա երկու նվեր ունեմ ես, գիրքը եւ գուրմե դուրմեն, այսինքն հարցը լուծվել է, բայց ինչու նմանատիպ, օրինակ Գյումրեցին չի, չնայած Գյումրեն լավ, Գյումրին ասում են Երևանցու խանութ է, չարժե առնել, հա, բայց մանավանդ իր դեպքում, չէ, Երևանցու խանութը, այո, մանավանդ իր դեպքում Երևանցու խանութը, բայց միգուցե սպառողը մեղավոր չէ, այլ բիզնեսը, որ ճիշտ չի ներկայացրել, որ նույնիսկ քիչ գումար ունենալու պարագայում արժե հենց սա առնել, ոչ թե անվորակ մեկ այլ բան։ Գիտեք, դարին 12 ամիսը ցավոք սրտի ուսումնասիրում ես, տեսնում ես մի 6 ամիս լավ աշխատի խանութում, իսկ 6 ամիսը չի կարող աշխատի ընդհանրապես մինուս անելու, գալիս ես այդ որոշման, որ սխալ կլինի բացելը, որովհետև այլ նաև գտա վնաս կդա մեր ընկերության,
ու ցեզ ասեմ, ես նույն հարցը եթե դակ մյուս բրենդերին Հայաստանյան, մեզանից շատ ավելի մեծ, նույն պատասխանը պետք է դան։ Իսկ գուցե ուրիշ ուղիներ պետք է փնտրել օնլայն։ Սամվել ջան, ներողություն եմ խնդրում, մեր գրոպեն ավարտվել է, հիմա Նարեկի հերթն է, որ Նարեկը մի քիչ հարց տա։ Նախ ողջունեմ բոլորին, արագ անցնեմ այն ինչ որ ասվեց, հա, այսինքն մենք խոսում ենք նրա մասին, որ դուք եկաք Հայաստան եւ տեսակ, որ որակյալ շոկոլադի, ու շոկոլադի բաց կա։ Իդեպ ասեմ, աշխարում է այդպես։ Ավելին ասեմ, շոկոլադը պակասում է աշխարում։ Հա, մարդիկ, որպես առողջ ապրելակերպ, հրաժարվում են այն, ինչը խորհրդային միությունում կոչվում էր կատնային շոկոլադա շոկոլադ չի, հա, դրա շաքարի մեծ պարունակություն ունի, 60%, գիտեք, դա հետևաբար դուք դրա մասնագետն եք, ինքը պակասում է, ու հակառակը աճում է կրաֆտային շոկոլադ, այսինքն ձեռներ սարքած, ինչ-որ հատուկ համերով և այլն, հա, այսինքն ու կան երկներ, որոնք առաջադիմողն են այդ ոլորտում։ Ինձ ուրիշ բան է հետաքրքրում, արդյոք այդպիսի հետարքիր կոնցեպտը, որի ձևավորումը հայատարր էր, իսկ մենք այսօր գիտենք նույնիսկ մորքուրի գանց ֆուտբոլքեն ինչ վաճառք է ունենում աշխարհում, ընդհանրապես որ հայատարր է։ Մորքուրի թե հորքուրի։ Դե ես մորքուր ասեցի, մի քիչ ուրիշ լինի էլի։ Հարցը հետեւյալի մեջ է. ինչու մենք համանափակվեցինք 1 միլիոնանոց Երևանով։ Ինձ Գյումրին չի հետաքրքրում։ Ինչ հետաքրքրում է, ինչի մենք անտեսեցինք օնլայնը, ինչի մենք արցանց չենք աշխատում, ինչի են մեր հայրենակիցներին, որոնք գտնվում են արտասահմանում եւ հայատար մի բան իրար նվիրում են մասսեսով, ինչու մենք դա անտեսեցինք, այն դեպքում, երբ որ դուք ավելի ճկունեք, քան խոշոր խաղացողը, խոշոր խաղացողի համար դա առհելի մեծ ներդրում է, քայլ դեպի նոր հարթակ, դուք ավելի ճկունեք։ Մենք չանտեսեցինք, մենք 2 տարի է օնլայնով վաճառք ենք անում Երևանում, ու նաև մարզերով, եթե ուզում են բայ գդեմով, կարող ենք գուրմե-դուրմե ձեր ես նկատում եմ արտասահման։ Արտասահմանում մի տարի է արդեն սկսել ենք մենք Միացյալ Նահանգներում, ունենք բահ Սան Ֆրանսիսկոյում, ոնտեղ Ամերիկա հայերը կարողանում են հիմա ձեռք բերել մեր շոկոլադներից։ Շատ լավ։ Բայց ցախողվեցինք Ռուսաստանում։ Ուզում եմ ասել, շատ լավ, այդ բանը չստացվեց, ասեմ, շատ լավ։ Այն սխալը, այս բանը մոնտաժ կանենք։ Հարցս ուրիշ, լավ, ուրեմն շարունակում ենք։ Այդ դեպքում ինչու դուք վաճառում եք Սան Ֆրանցիսկո, հա, այսինքն եւ այլն, Ամերիկայում, եւ մենք դրա մասին չգիտենք։ Որտեղ է ձեր կոմունիկացիան դրա մասին։ Նոր է սկսել, ճիշտ է։ 1 տարի։ Մոտ 6 ամիս է։ Թեր սպասում ենք, որ ամեն ինչը ճիշտ լինի, որովհետեւ բագասներ շատ ունեն իրենց բայեսներում, շուտով պատվիրում են ստեղից ուղարկել ահավոր թանգա, ասեմ ցեզ, նոր դեղափոխումները թրիչքներով երագի են դարել այս կոവിഡ്ի պատճառով, ու փորձում ենք այդ բայեսը լրիվ 100%-ային դարձնել, որ հետո շատ կովազներ անենք։ Շատ լավ, մյուս հարցը, քանի որ մենք ունենալու ենք նաև բրծավ։ Հա։ Ոայ քեզ։ Բայց քեզ հարց ստամ։ Իմ հարց տալու իրավունք։ Լավ, քեզ քեզ տամ իմ հարցը դու ասաս։ Ես հարցը տամ ավելի արագ, դու հետո կարաս շարունակես։ Լավ, ես դա լուծումների փուլում կասեմ, լավ։ Գևորգը բռնած մանա գար ռոպեները, հա, վարկյալները չի։ Ես ինձ դեր տալիս են, ես այդ դերը միանգամից վերցնում եմ։ Տիրան ջան, գուրմե դուրմեն իմ համար ու միգուցե շատերի համար էմոցիա է առաջին հերթին։ Դուք վաճառում եք էմոցիա։ Այս մասին մենք նաև հաղորդում ենք ունեցել, ինչքան կարևոր է էմոցիա վաճառել։ Բայց այդտեղ ես անձամբ մի հատ խնդիր եմ տեսնում, եթե սխալվում եմ ուղեկից։ Երբ որ ինձ հարցնեն, ո՞նց հետարքիր ձևով շնորհակալություն հայտնեմ, ես կասեմ գուրմե դուրմե։ Բայց երբ որ ինձ հարցնեն, որտեղից համով շոկոլադ առնեմ, գուրմե դուրմեն չի գալիս մտքիս։ Ինչն է։ Կա տենց բան ձեր կարծիքով։ Չէ, գիտեք ինչ, մեր մարդավարությունը դենց էր, որ նվեր դառնա գուրմե դուրմեն։ Այսինքն եթե մի հատ մի բան ես ասում, չես կարող հետևից այդ համնել անել, բայց համի բահը մենք առաջին օրվանից եվրոպական բարձրակույն հումքերով ենք աշխատում, համը բոլորը կնահատում են, բայց մենք եթե համերով մնայինք, յանքում ստեղ չենք հասնի, որովհետև համով գա եվրոպական շոկոլադ, կա հայկական շոկոլադ, նաև հիմա արդատրում են շատ բարձրորակ եւ այլն, բայց մենք մեր նպատակը նվերային հատվածն է, նվեր ես ուզում գալիս ես մեր մոտ, չենք կարող երկու ուղությամբ գնալ, երկուղությամբ պատին երկուքի երրորդի վրա խցանումը շատ է։ Հա, ես իմիջ այս չասեցի, որ համով չի, իրականում շատ համով է շոկոլադը, բայց ասածս են էր, որ շոկոլադի ասոցիացիան ավելի քիչ է գուրմե դուրմեի հետ, քան էմոցիաների։ Իմիջ այս մի հատ էլ հարց ունեմ, ուզում եմ հասկանամ, եթե դուք երբևէ դիտարկել եք, թե չէ։ Ես եղելա դեպք, որ ուզեցել եմ բացական էմոցիա արտա այդ նվերով, գուրմե դուրմեով չեմ կարող։ Այնտեղ մենակ ապրես, շնորհակալ եմ, բայց ոչ մի ինչ որ տենց բան չկա, որ ասեմ, ռադեգի հետ խոսալու ցանկություն չունեմ, բայց օրինակ կծու շոկոլադով, չէ՞ նե՞ չէ։ Դա իմ հարցն է։ Գներեք, բայց ես հարցը լուծվածա մեր մոտ, գալիս եք մեր մոտ, 5 րոպեում դպում են ինչ ուզում եք, բացի հայոյանք, դպում եք
Ու դալիս ես ես շոկոլատի պատը։ Ինչ բացի հայոյանք, բայց ինչի։ Բացարը բացա։ Դեսեք, մենք Հայաստան, որ առաջին անգամ ես եկա, իմ համար շատ կարևոր էր, որ Հայաստանում տրագան էմոցիաներ լինեն մարդկանց մեջ, որովհետև ահա որ էր 2005-ին, ում հարցնում ես բացասականեր, ով ուզում ես ասա, շուտով առաջին արդեն մեր համար մեծ զարմանքը, որ մենք մարդուն ասում ես ո՞նց ես, ասում ես ոչինչ, մեր մոտ չկա ոչինչ, ինչ անշանագում ոչինչ, դրանից հետո արդեն սկսանք ասել, որ ինչ կարելի անել, որ ես ժողովուրդը մի քիչ ավելի պոզիտիվ մտածի, նույնիսկ միշտ պատմում եմ ես պատմությունը, որ տաքսի վարորդի հետ գնում ես դեպի ինչ-որ ուղություն, ասում ես ինչ լավ է, ձայգները ձագել են, կարունա եւ այլն, վարորդը քեզ ասում է, հեսա գարգուդը կգա սա գքանդի, այսքան թշգոհ ժողովուրդ ենք, որը մեզ ներածվեց։ Շատ լավ, Տիրան ջան, շնորհակալություն, բայց Նարեկին վերջի հարցին հարցություն տանք ու անցնենք ինձ հարցը հետևյալից մասին էր, այսինքն շոկոլադը դա հեքիաթի մասին է, այսինքն երբ որ մենք ասում ենք շոկոլադ, ավտոմատ ընկնում ենք մի հատ դաշտ, որտեղ հեքիաթն է, պատկերացնում ենք այդ պրոցեսը, ինչու ինչ որ մի ձև մենք չենք տեսնում, մանավանդ գիտենք, որ ինչ որ բաներ պատրաստվում են, այսինքն արտադրամասի բաց տեսակը, որպեսի ինչ որ միտեղ բուտիկով ես տեսեմ նաև այդ շոկոլադի պատրաստման։ Մանավանդ իլեմ ամեն ինչ ինչ ես հարցը տալիս եմ, դուք կարող եք անել, մեծը չի կարող անել, որովհետև դու փոքր եք, միջին եք, ձեր ճկունությունը ավելի բարձր է։ Երկու տարի առաջ եթե այդ հարցն է լուծվեց, որովհետև մեր մոտ Արաքազուլնի մարզում ենք, մենք աշտարակում ենք, միշտ տուրիստական գազմագերությունները ասում են կարող ենք ձեր գործարանը այցելել, այդ ժամանակին, որ մեր գործարանը շատ ավելի փոքր էր, շատ ավելի քաշված դեղ էր գտնվում, չենք կարող համաձայնվել, բայց երբ դեղափոխվեցինք, մի քիչ մեծացրեցինք մեր գործարանը ու գտնվում ենք հիմա գարմրավոր 7-րդ տարու եկեղեցու դիմացը, նախ գալիս են տուրիստները ու գալիս են նաև դպրոցական կոլեկտիվներ եւ այլն, դեղ դրամատրեցինք մի հատված, որը պատմում է շոկոլադի համաշխարհային պատմությունը տարբեր լեզուներով, ոնտեղ կարելի է մի հատ գոճակ սեղմել վերջում, ներսից գալիս են աշխատողներից մեկը հրամցնում է ցեզ նոր սարքված շոկոլադը, ծանոթանում է մեր բրենդին, փաթեթավորում է մի շոկոլադ ու վերջում վարակույները փացում են, նայում են ոնց են աշխատում մեր գանայք ցերային աշխատանքով։ Այս հարցը լուծել եք ու մարդիկ գիտեն ոնց է գուրմե դուրմեն աշխատում, կարելի է ասել այս համար, որ սփոսաշրջիկ չկար, ինձ թվում է մոտավորապես մոտ 20,000 աշակերտ դպրոցական երեխաներ այցելեցին մեր գործարանը։ Շնորհակալություն։ Հիմա ձեր հերթն է։ Եկեք երկու տեսանկյունից մտածենք։ Առաջինը, նախ դուք յուրաքանչյուր ունես բիզնես գաղափար, փորձեք մի հատ համադրել այդ գաղափարը գուրմե դուրմեի հետ ու ասեք, թե դուք ինչ կարող եք առաջարկել ու ինչ կանեիք։ Եվ երկրորդը, միգուցե ձեզ փորձեք տեսնել գուրմե դուրմեի դերում, հա՞։ Ուրեմն դուք ստեղծել եք շոկոլադներ բոլորին հասանելի, բացի շաքարային դիաբետիկներից։ Չունեք շոկոլադներ, որտեղ համապատասխանում է կիլոկալորիան այն մարդկանց համար, ովքեր ունեն շաքարային դիաբետ եւ սրտային անբավարարություն։ Ինչը նաեւ կապված է իմ բիզնես ծրագրի հետ։ Ես կցանկանայի իմանալ ապագայում, մոտ ապագայում լինելու է նման շոկոլադի տեսականի, որից նաեւ կօգտվի իմ բիզնես ծրագրի ցանցերից որևէ մեկը կամ բոլորը։ Այո, լինելու է, մենք դրված լալով, որ միշտ մի մոռացեք, որ մենք նվերային ենք, մենք չենք մասնակիտացված տարբեր ուղություններով, վերջը մեր խանութը շատ փոքր է, չես կարողանում ամեն ինչ դնել քո խանութի մեջ, այդ էլ դժվար բան է, ասեմ ցեզ, շատ բաներ կա, որ ուզենայինք ունենալ, բայց քանի որ նվերային ենք, մարդիկ գալիս են նվերի նպատակով, 90% հաճախորդները մտնում են, ասում են, գնում եմ ադամնապուժի մոտ, ինչ տանեմ, գնում եմ դադիգիս մոտ, այդ մթնոլորտն է մեր մոտ, մասնակիտացված չենք, բայց նաև այս ուղությունը, որ հաճախ հարցնում են մեր խանութում, մեր եվրոպացի մատակարարողներին ասել ենք, շուտով գունենանք այդ ձեր ասած շոկոլադներից։ Առիթից օգտվելով հետարքիր էր, իսկ գուրմե դուրմե շոկոլադը կա շարք համարվում է, թե ոչ։ Հաստատ մինչև 5000 դրամ է։ Եթե միացած պեչադրվի, կաշարք չի։ Չեն թակարակը, կաշարք է։ Կարող է։ Համով կաշարք է, համով կաշարք։ Եթե կամ լավել կաշարք է, լավել, այո, այո։ Շատ լավ, հաջորդ հարցը։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ես Միքայելն եմ Էլմասիսից։ Էլմասը պայուսների կառավարման համակարգ է։ Դուք ասացիք, որ Ֆրեզնոյում ունեք պահեստ, որը պարբերաբար մնացորդի հետ կապված խնդիրներ եք ունենում։ Էլմասիսը հենց այդ խնդիրներն է լուծում, հա։
ու նաև ինտեգրված է QuickBooks համակարգի հետ հաշվապահական ծրագրի ԱՄՆ-ում գործող։ Իսմայել Մասիսը ձեր խնդիրները մի քիչ կլուծի։ Ռեզնոթ է Սան Ֆրանցիսկո ունի։ Սան Ֆրանցիսկոյում։ Ունեք Սան Ֆրանցիսկոյում։ Այո, ինքը ԱՄՆ-ի շուկայի համար։ Լոս Անջելես ինչ ուզում ես կանենք, Սան Ֆրանցիսկո չեն գալի։ Ինքը կլաուդա, մենք կարանք այստեղից լրիվ ներդրումը անենք։ Մենք ցեզ գգաբենք մեր հաջախորդին, որը գտնվում է Սան Ֆրանցիսկոյում։ Իրենց հետ կարող է լուծումներ գտնել այդ հարցերին։ Ինքը հարց է այնա, որ առաջին փուլն է մեր ընդդեմի օնլայնի։ Իրենք չի գիտեն, որն ավելի շատ ուզված Ամերիկայում, որը քիչ։ Ինչ որ Հայաստանում է սիրված, կարող այնտեղ չի սիրվի։ Օրինակ մրկայինը շատ ուժեղ sold out եղավ մի անգամից։ Ու դա ենք հասկանում հիմա, դրանից հետո որոշ բաներ կարողա չուղարկենք, որոշ բաներ շատ ավելի շատ։ Եդա մեր խնդիրը որ լուծելու է հիմա, բայց գգաբեմ ցեզ իրենց հետ, որոշ բաներ իրար հետ կարող եք լուծումներ կտա։ Շատ շնորհակալ եմ։ Երկու արդեն համագործակցություն, հա։ Բարև ձեզ։ Մեր ծրագիրը կապված է բիզնեսը կապված է սննդի վերամշակման հետ։ Մեզ հետաքրքիր է, ինչպես եք վարվում սննդային թափոնների հետ կամ ժամկետնած ապրանքի հետ։ Ինչ եղանակով եք լուծում այդ հարցը։ Ոչնչացված։ Ցավոք սրտի չէ, ավելի լավ մեզի համար, մենք խանութները մերն են, ոչ մի ժամկետանց ապրանք չենք ունենում, որով գիտենք, որը երբ պետք է ուղարկվի, քանի հատիկով պետք է ուղարկվի, իսկ աշտարակում մենք մեր գործարանում չունենք պահեստ, ամեն առավոտ նայում ենք խանութների ցանցերը, ինչ ապրանքա պետ, նույն օրը պատրաստում ուղարկում ենք, չունենք այդ պրոբլեմը։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Ես Գուրմե Դուրմեի հաճախորդ եմ ու իմ բիզնես պլանը ընդհանրապես կապ չունի, առաջա չեմ անում։ Ուղղակի ինձ հետաքրքիր էր երկու հարց։ Առաջինը, որ ասեցիք, հնարավորություն կա մարդիկ գան տեսնեն ոնց է այդ գործընթացը կատարվում, կնոպկան սխպում էին, գալիս էին, հրամցնում, ինչի դրա մասին այսքանես չգիտենք կամ շատ քիչ տոկոսը գիտի, խի պրոմո չի կարել այդ հատվածը, ու մեկ էլ փորձել եք աշխատել Amazon-ի, Wildberries-ի, Ozon-ի կամ թեկուզ Yandex Market-ի հետ, դրսի շուկայի համար էլի ռիսկը քիչ է տեղ, քան գործընկեր գտնել, առաջարկել ինչ որ պահեստ ունենալ, պահեստ կառավարել։ Դեսեք, Ozon-ի հետ համագործակցում ենք, հիմա մի հատ գործընկեր ունենք Ռուսաստանում, որը առաջին փորձը արեց մոտ 1000 սալիգի, որը լավ աշխատեց, հիմա շուտով նոր բադվեր անելու, ozon.ru, չէ, դրա մասին է խոսքը։ Իսկ Amazon-ի հետ էլի էս մեր Սան Ֆրանցիսկոյի գործընկերները փորձում են հիմա գապը հաստատեն, որ նաև իրենց ուղարկենք ու իրենք ընդդեղից վաճարեն։ Այս երկու ուղությամբ աշխատում ենք։ Հիմա ուզում ենք նաև Եվրոպայում ինչ որ բան լինի, բայց եթե գործընկերներ կա, որ ուզենան մեզ հետ աշխատել Եվրոպա, ինչ որ բահես տնենք մեծ հաջողքով։ Պրոմոշնի մասը կասեք։ Հա, պրոմոշնի մասը, գիտեք, հնարավորին սանում ենք շատ մեծ ծախսեր չենք անում, այս վերջին երկու տարին անգեղծ ասած բավականին ծանր տարիներ են, հիմա ուրախ-ուրախ նստած խոսում ենք, բայց հավատացեք, որ այդ կորոնայի տարին ցավոք տարի էր, բավական շատ ցավալի տարի էր, փորձում ենք մեր ծախսերը գրջադել, ճիշտ եք, որ կարելի է ավելի անել, բայց մենք կարծում ենք, որ այդքան աշակերտ գալով 20000-ից ավելի շատ մարդիկ իմանան, բայց պարզվում է, որ թեր շատ մարդ կա, որ չգիտեն, բայց անգեղծ ասեմ, ուզում ենք քիչ-քիչ գնանք առաջ, որովհետև օրեր կա, որ 7-8 ավտոբուս էր գալիս ու հերթ էին սպասում մտնելու համար։ Այսինքն կարելի է այսօրվանից ցուցել ձեր գողքի մարդկանց, ասեք, որ կարելի է գալ ժամատրությամբ, նոր մեզ նաև ցուցակ են տվել այդ գազմագերբիչները, ավտոբուսներով բերում են, մինչև նոյեմբերի վերջ Երևանից մի հատ մեծ ցուցակ տվեցին, որ ամեն օր պետք է այցելուներ գնան, այցելեն Գուրմե Դուրմեն։ Ես շատ կարճ եմ ասում, Տիրանին գիտեմ վաղուց 2004 թվականից, բայց կարևոր մի հարց, ինչու ես մինչև հիմա չեմ փորձել Գուրմե Դուրմե, սա իմ խնդիրն է թե ձեր։ Որտեւ ունենալով այն networking-ը, որը ես ունեմ մեր social media-ն, ընդհանրապես կարելի էր մի օր համտեսի համար մի քանի մեր ասպարեզի ձեր ճանաչած մարդկանց ուղարկելով լուծել լուրջ commercial հարց։ Սա հարց չէր, առաջարկեր եմ կողմից։ Սա էլ ֆիքսեցին, չէ՞, որպես առաջարկ։ Ինֆլուենսերի հետ կապված, չէ՞։ Բայց ինչու՞ մենակ ուղակի ինֆլուենսերի հետ։ Այսինքն մենք փորձելով բնականաբար դրա մասին դնում ենք մի հատ Instagram-յան փոքր story-ին, ահա որ մեծ բան է առաջացնում։ Ու այդ առումով, այսինքն մենք ունենք իրազեկման խնդիր, բոլորս խոսում ենք դրա մասին։ Բացի նվերից, ես օրինակ չէի ֆայում էլ ու չէի կյանքում Գուրմե Դուրմե նվեր չէի տարել, կաշարքել չեմ տվել, իմանա որ տամ։
Մեծ բացթողում փաստորեն։ Չէ, ռեալ։ Նազեն ինչի դվել, Նազենին ճանաչում է մեզ ու ես ճանաչում եմ միայն, որովհետև ես ձեզ անձնապես գիտեմ, միայն դրա պատճառով։ Ու գիտեմ, որովհետև մի անգամ բարեգործական շատ սիրուն իվենթի համար ձեզնից օգտվել էին իմ գործընկերները։ Բայց բավական իվենթների ժամանակ մենք արկա ենք, նվիրում ենք պրեմիերաներուն, ամեն տեղ նվիրում ենք։ Ես խոսում եմ անհատական, թիրախավորված, հատուկ հայտնի բառը չէի ուզում ասել, լավ, մի քիչ հայտնի մարդկանց թիրախավորելու մասին։ Արշավ, արշավ, մարդկանց ներգրավելու։ Ինստագրամի բաժինը մի անգամ ասել էր, որ ես նոր էի լսել այդ բառը, ինֆլուենսեր մարդկանց, ես էլ ասեցի Հայաստանում եթե մեկ հոգի կա, Էդել Նազենինա։ Իմ համար դից եմ ասել։ Բայց դրա վրա ավազում եք, ինձ թվում է իրան պայմանավորվել էին իրար հետ, էլի։ Հաջորդ հարցը էլ է, լավն էր։ Արի, ես մեղավոր չգտնվեմ։ Դրանից մի քանի օր հետո Նազենին զանգում եմ, որով 1000 դարի համար ունեի, ինքը չպատասխանեց։ Բայց հիմա ասեց, որ տեքստ պետք է կրես, SMS։ Ես հիմա սովորեցի ոնց կանգնեմ քո։ Տեքստը բիզնեսի զարգացման գործիք։ Խնդրեմ։ Ձեզ, ինչու ոչ նաև ձեզ, քանի որ մենք հերթագրման համակարգ ենք ստեղծում, կարանք հնարավորություն տանք ձեզ, որ ձեր տուրիստներին հերթագրեք, մեր միջոցով իրանք ձեզ հետ կապ հաստատեն։ Առաջարկներին բացի։ Ես տեսեք, բանը նրանումն է, որ առաջարկները խնդրում ենք, ոչ թե լինեն անձնավորված, առաջարկի հետևը պիտի լինի ձեր ընկերությունը։ Այսինքն ես պատրաստ եմ այդ առաջարկը կատարեմ, երբ որ ինչ-որ բան առաջարկում եք, խնդրում եմ։ Այսինքն մի ծանրաբեռնվեք մեր գործարարին հերթական առաջարկներով։ Դուք պիտի ասեք մի բան, որը որ դուք հենց ինքներդ կարող եք իրագործել առանց հավելյալ ծառնաբերելու, հա, այսինքն այդ դեպքում արդեն գործընկերությունը կստացվի։ Լսենք ձեզ մի րոպե։ Հա, շնորհակալություն։ Խոսեցինք էմոցիայից, ես շատ եմ սիրում ձեր մեսեջինգը, հա, այդ յուրաքանչյուր տուփի վրա։ Ձախողման հետ կապված, արդյոք Ռուսաստանի շուկա գնա, այսօնակ հաշվեք առ իրենց կոլորիտը կամ մարզեր բարբարով նույնագրել կամ, չգիտեմ, սփյուրքը թիրախավորելիս իրենց բնորոշ ինչ-որ մեսեջինգը հաշվի առնեք։ Ռուսաստանի բահով ցեզ ասեմ, որտեղ թերություն էր մեր մոտ, որը մենք առաջին օրվանից Հայաստանում էլ 2007 թվականից ահավոր տապանցիկ ենք մեր հաշվապահության մեջ, որը առաջին օրվանից զարմացել էին բոլորը, որ ինչպես կարելի է այսքան բոլորը դագից աշխատում են, լաբիրինտների մեջ անցնում են։ Մենք Մոսկվայում փորձեցինք նաև մաքուր հաշվապահություն վարել, որը կյանքում չի աշխատի այս պահին։ Ցավոք սրդի, դագիտ շատ բաներ կան, որը մեզ փախցրեց ընդեղից։ Պիտի լինի մի մարդ, որ ընդեղի օրենքները գիտի, մեզանից ապրանք վերցնի, իսկ մենք չենք գնա ընդեղ, որով տապանցի։ Հենց մա հարցը դրա մասին էր, իսկ կոլորիտը հաշվի առել էիք։ Ընդեղի իհարկե։ Ձեր շուկան հենց այդ կոլորիտն է, իդ մա Մոսկվա։ Դե, պիտի անես, ինչ սիրում ես, այդ չենք սիրում։ Շատ լավ, հիմա մենք ունենք 5 րոպե։ Այո։ Լուծումներ առաջարկելու համար շատ արագ։ Սամվելից։ Լուծումներից մեկը այն է, որ առաջին ամեն ինչ գնում է on-line-ի, ձեզ խորհուրդ կտամ գործարար մտագրով վերջին հաղորդումը նայեք, հենց էլ կարծո առցանց հարթակների միջոցով աշխարհի դռները բացել ձեր առջև։ Իմիջանալս մտագրոհը մենք երեքով ենք վարում, երեք ընկերներով։ Լուծումներից մեկը դա է, երկրորդ այդ marketplace-ներում ներկա լինել, երրորդը, որ իմ մտքում միշտ դա կա, առաջարկվեց արդեն տեղական առանձնահատկությունները հաշվի առել։ Պատկերացրեք, Գյումրիում խանութ լինի ու Գյումրովա բարբարով նույնը գրված լինի։ Ասենք շատ հետաքրքիր կլինի։ Նույնիսկ ես կգնեմ դա իմ ընկերների ոնց որ նվիրելու համար, հա, այդ հետաքրքրությունը։ Այս երեք լուծումները ես կառաջարկեմ, որի շնորհիվ այդ մասշտաբայնությունը կապահովի։ Իսկ մի կողմից տարածքային ավելացում կլինի, մյուս կողմից էլ միջազգային արտադրող հարթակներով, ասենք ներկայությունը կարող է կապահովել, նույն բայ Արմենիայի մասին հավանաբար տեղյակ եք, հա, նույն բայ Արմենիայի կամ էլ նոր որ հարցը տվեց մեր աղջիկը, իմ մոտ միտքը ծակեց, օրինակ իմ գիրքը վաճառել Wildberries-ով, հա, ԱՊՀ երկրներում ոնց որ տարածել, շատ լավ գաղափար է, որ արժե իրագործել, վաղվանից սկսել վաղը չէ, վաղը զբաղված է մյուս օրվանից։ Մի անդել քախնիկ ասեմ, ինչու չկանք մենք սուպերմարկետներում, ինչու չկանք, որովհետև մեր ապրանքը գտնվի գողքի հարյուրավոր բրենդերի գողքը չի աշխատում, դրա համար մենք շատ այդ Amazon-ների վրա շատ ոգևորված չենք, որովհետև 180 տեսակ ապրանք ունենք, այսօր սուպերմարկետը նույնիսկ չի ընդունում այդքան ապրանք, պիտի տնես մի քանի ապրանք, գողքը կլինի ավելի էժան, ավելի էժան ու մարդիկ գալիս են, շատ քիչ են մոդելում, մենք բուտիկային ապրանք ենք, ոնց որ հագուստը, չես կարող հագուստը լավագույն հագուստները գտնել ինչ-որ մեծ ցանցերի մոտ, այդ է մեր յուրահատկությունը, մենք չենք նեղվում դրանից։
Համաձայն եմ, օրինակ որ սուպերմարկետում լիներ, իմ համար արժեքը կպակասեր գուրմե դուրմեի, հա, ինքը ավելի դա բուտիկային, ինդիվիդուալ, անհատական, էմոցիոնալ ու մարդ որպես իրան տեսնի, բայց իդե որ բացական մեսիջների մասին ասեց, ես կուզենայի օրինակ մի հատ շոկոլադի սալիկ վրան գրված ունել ռադեղի։ Հա, կարելի է։ Ես մի տասոպա արձանագրություններից եմ, ցեզ մի բան ասեմ։ Կարելի է։ Բայց կարելի է ռադը ռուսերեն գրել, ոչ մտածեմ վիրաբրանքը։ Ինչպես։ Դե ռադ ռադես։ Բայց ո՞նց է անցնակ նարեկի ուտումներին։ Մի հատ այդ արցանցով որ ասում ենք, մենք 6 ամիս ենք նոր Գայքը լրի վերանորոգել ենք ու կարելի է այսօր Գայքով ուղարկել ձեր ցանկացած մեսեջը Գայքով ու նկարը ու վերջում դուք ստանաք 2-րդ ձեր բադվերը ցանկացած տեքստով։ Մենք գուրմե դուրմեից ունենք օրինակ սալիկներ, բիզնես պլան, բիզնես դասընթաց, մարքեթինգային պլան եւ այլն, բոլոր ծառայությունները ունենք, ով գալիս է ինչ-որ բիզնես պլանի համար, իրեն նվիրում ենք բիզնես պլան շոկոլա ու միանգամից վստահության կապը կպնում է, հա, միանգամից քաղցրով դիմավորեցիր ու այն բանը գրված ինչի համար ինքը եկել է, այսօր շնորհակալություն գուրմե դուրմեին այդ մեր հաճախորդների հետ լավ հարաբերություններ ստեղծելու համար։ Շատ ա, ես շնորհակալություն ներեն Արեգից։ Հա, ես շնորհակալ եմ, քանի որ դուք ասացիք, շատ կարևոր է, էլի մենք ֆիքսենք։ Մենք խոսում ենք շոկոլադից, դուք ասացիք մենք շոկոլադ չենք։ Այսինքն հետևաբար ես չեմ կարող լինել սուպերմարկետներում, ես չեմ կարող լինել այնտեղ, որտեղ որ մարդիկ գնում են շոկոլադ, որովհետև ես ավելին եմ, ես նվերի դաշտում եմ գտնվում։ Հետևաբար ռուսերը մի հատ լավ խոսք է, էլի ասում է, «Немножко беремен, не бывает»։ Հա, էլ կամ կաս, կամ չկաս, այսինքն կիսատ հղի չի լինում, հա, մարդը։ Հետևաբար հարցս հետևյալի մասին է, եթե մենք մտել ենք նվերի ոլորտ, իսկ մենք այսօր ապրում ենք անտանելի մեծ ինֆորմացիոն աղմուկի մեջ, ուրեմն ես պետք է դառնամ նվերի լավագույն մենեջերը։ Նվերի, ուրեմն ես այսուհետև նվեր երևույթը պետք է ինձանովանեմ, ու դա ոչ միայն շոկոլադն է, առաջին է, երկրորդը, հաշվի պետք է առնեմ այն հանգամանքը, որ արդեն կոմունիկացիոն մոդելները փոխվել են, պլիտկա կոչեցյալը, դա արդեն 80-ական, 70-ական ծնված մարդկանց համար էր։ Եթե դուք լավ նայեք, այսինքն հիմա փոխվել է, հիմա բոլորի մոտ, այսինքն այդ նույնիսկ մեր ընդհանուր բանի մեջ, տուփի մեջ, այս միջոցառման կան սթիկերներ։ Այդ սթիկերի տեսքով ինչ որ մի բաներ, որոնք փոխանցեն էմոցիա, դրա մասին է խոսքը, այսինքն մենք կարող ենք գնալ նաև այդ դաշտ, որտեղ որ ես անտանելի մեծացնում եմ իմ հնարավորությունները, որտեղ ես ավտոմատ մտնում եմ արդեն լրիվ ուրիշ դաշտ։ Սա երկրորդ տարբերակը, երրորդը, որը իմ համար շատ կարևոր է, դա այո շեշտը դնել հենց ቱրիզմի վրա։ Մենք շատ անգամ ասում են, դե Հայաստանն ու շոկոլադը ինչ կապ ունեն իրար հետ։ Այդ նույն տրամաբանությամբ, գիտեք աշխարհում ամենաշատ սպառող շոկոլադը որ երկիրն է։ Շվեյցարիան։ Ինչքան է սպառում, գիտեք, մեկ անձի վրով տարեկան 8 կիլո։ Ով ասեց, այդ հետևում եք շվեյցարիայի շոկոլադին, ապրեք։ Հա։ Այդ դեռ շատ շուտ են դրանք ընտրում են։ Հա, ու իսկ դարձել է ուրեմն պերսպեկտիվնի ուղղություն Չինաստանը, որտեղ ընդամենը 300-400 գրամ են ուտում։ Այսինքն ինչի՞ որտե միլիարդ են։ Հիմա ով ասեց, որ մենք պետք է Հայաստանը չդիրքավորենք որպես շոկոլադ ու այդ ինչ որ դուք ասեցիք, դրա մեջ ավելացնենք էմոցիա։ Զանգարում են, ասիք հետ զանգեմ, էլի։ Ի կարևոր բանը իմ համար, որ ոչ թե դուք ձեր արտադրամասը բացեք ցույց տաք, այլ դրա մեջ հայտնվի ինչ որ պերֆորմանս, այսինքն ինչ որ մի հատ դերակատարություն, հայտնվի հայկական ինչ որ մի բան։ Ոչ ոք չգիտի, չէ՞, որ Նազերին ասի երևի մի երկու հատ հայ թաքու, որոնք որ շոկոլադներ են գերել, Տիգրան մեծ ասում են, ոբշե մանայք է շոկոլադով սաղ տեղերը։ Հարցերը շոկոլադով ալոցի, հետո ցերեկը գնացի գրավելա։ Այսինքն մենք պետք է ինչ որ լեգենդ դնենք դրա տակ, որ հետո կարողանանք այդ ամեն ինչը վաճառենք։ Ես շատ կուզենայի, որ մենք չֆիքսվենք այն ինչ որ Հայաստանում աճում է, դա աշխարհի մատուցենք։ Նաև այն ինչ որ աշխարհը ուտում է, թողա մեր մոտ դրա յուրօրինակ մատուցման ձևը տեսնի։ Իմ համար դա է շատ կարևոր, որտեղ այդ առելի մեջ չեք կաճելու։ Ես դեր այդ համամիտ եմ, տուրիստին թանկ ապրանք վաճառելը ու իր հետ արդեն կիլոգրամով շոկոլադը ավելի մեծ կարողա ձեռնտու լինի։ Ես ավարտեցի ներողություն։ Այդ դուք նկատեցիք, որ այդ տեքստի վրա Տիրանը արդեն հոգնեց։ Այդ աշխատանքի ծաբալը շուրտալ եղածը լրիվ ուրիշ բան է։ Իսկ ամենավատ ասեմ, Նազենի ջան, լրիվ ճիշտ եք, եթե Տիրանը չանի, ուրիշն է անելու։ Տիտանը, որովհետև դա տիտանական աշխատանք է։ Այո, ու ցավոք մենք ասել ենք կարային բաց ենք։
Ես կարամ հաբարդությամբ ասեմ, որ թե ասած շվեյցարիան, նախկին տեսպանը շվեյցարիա, ամեն անգամ որ գնում էր արձակուրդի շվեյցարիա, գալիս էր մի երեք դոբրակ գուրմե դուրմե էր տանում հետը։ Այստեղ եկեք ծափարը, էլի, հա։ Բոլորը ծափար են գուրմե դուրմեին, շատ կրեատիվ շոկոլադներ գուրմե դուրմեից, որոնք որ իրականում իրոք նվեր են ավելի քան շոկոլադ։ Շնորհակալ եմ ձեզ։ Ձեր վերջի խորսը ամփոփումը եւ ինչ տվեց այս ամենը ձեզ, ինչ որ գոնե մի նախ շատ ուրախ եմ որ հետակա սերունդները շատ լավ բիզնեսմեններ են դառնալու, ես ուրախ եմ որ նաեւ փոխանցում եմ այդ ամեն ինչ գիտեմ, եթե հետակային ուրիշ հարցեր ունենաք, տվեք, որովհետեւ Հայաստանը պետք է դառնա ձեզ մով ավելի լավը։ Ես նաև ուզեմ ասել, որ ցեզանից առաջվա սերունդը, երբ սկսանք գուրմե դուրմեն, մենք ամենակիչ վաճառվող աբրանքը մեր մոտ, այդ սալիկն էր, որ վրան գրված էր ներողություն։ Իսկ հիմա աջել է այդ ներողության սալիկի վաճառքը, ինչ որ մեր համար ուրախություն է, որ մարդիկ իրար հետ լավ հարաբերության մեջ են գուրմե դուրմեի շնորհիվ։ Թուգել տրագան եղեք ու ամենակարևորը, ոնց սկսա իմ խոսակցությունը ավարդեմ, ոգևորությունը, եթե չկա ձեր մոտ, ոչ մի բիզնես չսկսենք։ Օրինակապ, Պաստորը Տիրանջան, դուք նաև կարող եք վարել վիճակագրությունը մեր մշակութային զարգացման, թե մարդիկ ինչ են ավելի շատ գնում։ Մի փիլուջ շնորհակալություններ, հետո ներողություն այդ մեծ ինֆորմացիայով, որ ընդդիմում եք Facebook-յան ստատուսից ծուրի։ Ես պատկերացեցի, որ դա դիջիտալ մարքեթինգի լուրջ փոխարարելի, եկեք տեսնենք 3 ամսամեջ ներողությունը աճեց, այս մեկը պակասեց։ Պատարակիչ քահանաները խորանից կարող են այդ ասել, որ տեսեք ինչքան են մեղքերը շատացել ներողության սալիկ։ Այո, այո։ Շատ լավ, Իրանջան, շնորհակալություն, որ դիմացաք մեզ։ Վերջերս մի հատ դղա երեք էլ ես խանութում բադական կանգնածեի, ասեց, որ ինչ ունեք, շատ բադ բան եմ արել ընկերուին հետ, դա չկա, ասեց, ես սալիկը կա, վերցրու, ասեց, շատ փոքր է, մեղքը շատ մեծ է։ Մեծ սալիկներ արտադրեք։ Դրա միապայիս Շատ լավ, շնորհակալ ենք, որ դիմացաք Տիրանջան, շնորհակալություն։